կորած ենք, ժողովուրդ, ախպերություն, արա լմի հատ հանգստացեք վայ, արա ինքը ոնց կարար մեզ խապեր, իր ախպերներին, արա, երևի լլամար, որ ճիշտը չէր կարած է ասեր, լավ, հետի արդեն կարևոր չի, կելեք սաղս գնացինք նավի վրա, գազանա, աղջունի, մոտի լովշիկ, կայնի, կայնի, աղջիլը կայնի, ում եմ ասում, ստոպ, թութուշ, մի հատիկ է քայլ, ու, ես կեզնից բաժնվում եմ, իսկ մենք շուտվանից ենք իրար հետ սակված, հա, դեմորը տենց հետը չեմ խոսում, ոսու, գալում եմ, արա լսեք լե, լա, գիտեմ, դուք վախմ եք, բայց մենք գոնե իրեքով ենք, իսկ սամոն մենակա, մենակա ես օտար տեղում, ոնց որ, ռազոն, տակ, հավաքվի, կենտրոնացիլը, ինքը ստերանք միտը բդի լնի, կգտնեմ, ես սևանը այդքան էլ մեծ չի, հը? Ռազո! Ռազո! Այ ռազո! Սամո! Սենց ավայի մանգալը իմ վրով չի ոնցոր ժոգում եմ, գինու, թադրոն, ոբեկ մոբեկ տետալն է իմ վրով, կամ վերջի վարյան ջրաշխար էթալը։ Ես յանի ճոգել ես մեզի ես ճոնգլիները դզմակ չի, մեզը չի դզմ, ա, ոյ ես իմ թատներ։ Ասո է թե հետևի մասերը ուշադիր էլի, ուշադիր դու բդի ասես լսմ եմ, տակտոշ նախպեր, ոսո, հետի խնդալուչ ոսո, կուրավ, վերջ, մեր վերջ եկա, արա ոսո, սլտա ռազոն, հետու սամոն, իսկ միլ տամար ոսոն, ուզվեմ ետամ գազդոց, ուզվեմ, կելեք միատ սրանց արձնենք, արա լավ, ավենիշ նորմալան, այս սրանց ոտրին են սմբակներ կան, այսինքն միշ չեն ուտում, խոտ են ուտում, բայց բես ամ գրոզնի տեսք ունեն, ես իմ որ այն ծուր ոտերով բոյոմին եմ բեգալում, ծուր ոտերով, Արոս ձերների արա, մի ադինք ու ալա ասմ էր, ձերը ձերը լվում է, երկու ձերը կամակ, ա, իշ մի, դակ դելավ, ներողթուն, ավլո, գներս մի ադ բալ ասմ էլի, կու ալեր են խոսմ ես ապե, շպրոյխը զի կու ալա, պարձը, հը, որ խնդրեմ են ծխի մոտից հերուկը մնաս ապե, թե դժվար,